ակցիան իրականացվում է, շարունակվում է, մենք կզրուցենք Մետաքսե Հակոբյանի հետ, Արցախի Հանրապետությունից պատգամավոր։ Տիկին Հակոբյան, տեսեք, մենք այս թեմային անդրադարձել ենք մինչ նաև այս ակցիաները հավաքական, իշխանությունների կողմից կամ շրջանակների կողմից իրենց հարող գեներացվում է, այսպես ասած, բաժանարար գծեր, ատելություն, հենց արցախցիները փորձում են հիշեցնել իրենց գոյության մասին։ Սրա ելքը դուք ինչպես եք տեսնում։ Իշխանությունները փաստացի միտված չեն, թեև պնդում են, որ ամեն ինչ անում են հանուն արցախցիների, լուծել խնդիրները, անգամ ամենաբարձր մակարդակով հայտարարություններ են անում, ես մեջբերեմ Արսեն Թորոսյանին։ Ես նոր գալիս ակցիային ճանապարհին հենց դա էի մտածում, որ այն իրավիճակում, որ գտնվում են արցախցիները, փոխանակ Հայաստանում հենց իշխանությունների կողմից ընկալվեին որպես սիրտ ու հոգի, հակառակը դիտարկվում են որպես այսպես ինչ-որ սոցիալական ծրագրերի, կներեք այս բառիս համար, բայց ես այդպես եմ ընկալում, մատերիալ։ Եվ իրականում ես չեմ կարծում, որ տեղահանված, ցեղասպանությունից մազապուրծ եղած հայրենակիցներին որպես բեռ է պետք դիտարկել։ Սա ամենասարսափելին է։ Էլ չեմ ասում շարունակությունը, որ այո, բարձրախոսները ԿՊ-ական շատ հաճախ չեն զլանում նաև ձևակերպումներ անել, ներկայացնելով արցախցիներին որպես վտանգ և արցախցի եզրույթը որպես վտանգ Հայաստանի Հանրապետության համար։ Բնական է, որ այն բոլոր ծրագրերը, որ այսօր, դա կլինի սոցիալական ծրագիր, չգիտեմ, տարբեր տեսակի ծրագրեր, որի մասին խոսում է, հա, կառավարության ղեկավարը, ես ձեզ վստահաբար եմ ասում, այդ բոլոր ծրագրերը միտված են վերացնելու արցախցի, Արցախ եզրույթը, վերացնելու արցախցու ներկայությունը, արցախցու գոյությունը, վերացնելու և կոտրելու արցախցուն ընդհանրապես, որպեսզի արցախցին հենց հասարակության կողմից քարկոծվի և գլուխը կախ ման գա հասարակության մեջ կամ թողնի ուղղակի հեռանա Հայաստանից։ Այս ամեն ինչը այդպես է դիտարկվում, բայց իրենք նաև խեղաթուրում են մեր բոլոր պահանջները։ Մենք երբևէ Հայաստանի կառավարությունից չենք պահանջել փող։ Ես ուղիղ եմ ասում, հա, ամեն ինչ իր անունով եմ ասում։ Մենք չենք պահանջել սեփական բնակարաններ կամ սեփական, չգիտեմ, ունեցվածք այստեղ։ Ոչ, առ այսօր արցախցու պահանջը առաջին իսկ օրվանից մինչ այս պահը արժանապատիվ կեցության հնարավորությունն է Հայաստանի Հանրապետությունում, մեր հայրենիքի մյուս հատվածում։ Որովհետև ցանկացած արցախցի այստեղ կանգնածներին յուրաքանչյուրին, ում կհանդիպեք, եթե հարցնեք, իր երազանքում միայն իր բնօրրան վերադառնալն է։ Եվ ցավալին այն է, որ մենք մեր հայրենիքի այս հատվածում այս անհայրենիք ենք զգում։ Եվ դա անում են միայն այս իշխանությունները։ Իրենց ամենօրյա տեռորի, բռնաճնշումների, այդ խարանի, որ դրել են մեր բոլորի ճակատներին, և նաև այն ողորմելի վիճակի նկարագրությունը, որ իրենք փորձում են անընդհատ տալ։ Տիկին Հակոբյան, ասացիք, բոլոր արցախցիների երազանքը մեկն է՝ վերադարձ հայրենիք, բնօրրան։ Այս պարագայում ինչպես եք դիտարկում, արդյոք իրատեսական է այս իշխանության, այս աշխարհաքաղաքական համատեքստում վերադարձի տեսլականը։ Աշխարհաքաղաքական համատեքստի իրավիճակում շատ լավ երևում է հենց տեսլականը վերադարձի, բայց ոչ այս իշխանությունների ներկայությամբ ու գոյությամբ, որովհետև այն նույն հարթակների անունից, երբ կառավարության ղեկավարը խոսում է, որ չկա Արցախի հարց, փակ է Արցախի հարցը, վերջացել է Արցախի հարցը, այդ նույն հարթակներում մեզ բոլորիս ասում են այդ նույն հարթակներից, որ հակառակը, արցախցիների հարցը, իրավունքի, հա, վերադարձի հարցը փակված չէ և այդ հարթակներում բաց են քննարկումների համար։ Հետևաբար, իհարկե, դա մեզ համար ոչ թե զուտ երազանք է կամ հույս, որով մենք ուղղակի ապրում ենք, այլ մենք շատ, այսպես, իրատեսական ենք համարում և տեսնում ենք հենց այն ճանապարհը, որով կան հնարավորություններ վերադառնալու Արցախ։ Բայց ինչ կարգավիճակով, տիկին Հակոբյան, երբ Հայաստանի վարչապետը Արցախը ճանաչեց որպես Ադրբեջանի կազմ, ինչ կարգավիճակով եք պատկերացնում արցախահայության վերադարձը։ Գիտեք, չնայած հենց նույն անձը վերջերս հայտարարում էր, որ միջազգային ողջ հանրությունը տեսնում է Արցախը Ադրբեջանի կազմում, ես կարող եմ հանգիստ նայելով իր աչքերին ասել, որ ինքը ուղղակի ստում է։ Իր հերթական այն ամպագոռգոռ ստերից մեկն է, որ ինքը ուղղակի հրամցնում է մեր հասարակությանը, որովհետև Արցախի հարցը միջազգային հանրության համար փակ չէ։ Ղարաբաղի հիմնախնդիրը լուծված չէ։ Դա միանշանակ է, դա փաստում են նույն հենց տարբեր միջազգային կառույցներ, տարբեր պետություններ։ Դա զուտ Նիկոլ Փաշինյանի անձնական, դա նույնիսկ հայ ժողովրդի կարծիքը չի, դա իր անձնական, իր սեփական կարծիքն է, իր միանձնյա որոշումն է տեսնել Արցախը Ադրբեջանի կազմում։ Եվ ես ձեզ ասեմ, շատ կարևոր է, որ այս փուլում Արցախի հարցը տաք մնա, միանշանակ տաք մնա, ինչը որ մենք ենք անում, ինչը որ անում է հասարակ ժողովուրդը, երբ չի հրաժարվում իր բնօրրանից, երբ չի հրաժարվում իր արցախցի լինելուց։ Մնացածը միանշանակ, հա, դուք ասում եք ինչ կարգավիճակով, դա բանակցային գործընթացի ժամանակ է որոշվելու։ Ես ցավոք սրտի բնական է եւ մենք բոլորս հույս չունենք, որ դա կարող է տեղի ունենալ այս իշխանությունների օրոք, բայց մենք ունենք առաքելություն տաք պահել այդ հարցը այնքան, մինչ Հայաստանում չեն լինի նման իշխանություններ։ Տիկին Հակոբյան, տեսեք, 2018-19-ին էր Նիկոլ Փաշինյանը Արցախի հրապարակից բարձրաձայն Արցախը համարեց Հայաստանի կազմում։ Արդյոք չեք պատրաստվում հենց արցախյան իշխանությունները, արցախյան օրենսդիրը, գործադիրը հենց այդ նախադասության եւ իրան հաջորդող նախադասության համար միջազգային կառույցներին դիմի հենց այս երկու իրար հակառակ հնչեղ հայտարարությունների համար։ Այո, 2019-ի ամռանն հենց այստեղ պետք է լինեի, ինձ թվում է, Համաձայն եմ, 2019-ի ամռանն էր, երբ հայտարարեց Փաշինյանը, բայց գիտեք, իրականում մենք միշտ դիտարկել ենք այն թիմը, ով միջազգային ատյաններում հայցեր է ներկայացնում եւ բավականին արդյունավետ իրենք աշխատանքներ տարել են այդ ընթացքում։ Միանշանակ, իհարկե, եթե մենք հիմա վերջնականապես, հա, տեսնենք այն իրավիճակը, որ անում է Հայաստանի իշխանությունը, այսինքն այլևս որևէ հայց միջազգային դատարաններում, որևէ, չգիտեմ, կամ փակվում է, ընդհանրապես չի խոսվում մեր բռնի տեղահանության, ցեղասպանության մասին, միանշանակ մենք տարբեր խողովակներով անելու ենք, իհարկե անելու ենք։ Իհարկե մենք չենք լռելու եւ այլևս այսուհետ օգտագործելու ենք այն բոլոր ռեսուրսները, որոնք մեր ձեռքի տակ կան։ Շաբաթ օրը մեկնարկած հանրահավաքը սոցիալական աջակցության 40+10 ծրագրի հնչեղությամբ սկսվեց, մեկնարկի ավարտին օրվա վերջում արդեն նախաձեռնող խմբի անդամները հայտարարեցին, որ սոցիալական աջակցության այս բողոքի հնչեղությունից կանցնենք քաղաքական գործընթացների, եթե իշխանությունները հայաստանյան պահանջները չբավարարեն։ Որ խնդրեմ, այս մասով էլ մի փոքր ինչ է ասել։ Նախ օրակարգային հիմնականում 3 հարց կար։ Այո, արժանապատիվ կեցության իրավունքի իրացումը մեր հայրենիքի այս հատվածում, որը իր մեջ ներառում է բոլոր սոցիալական, այո, ծրագրերի խելամիտ իրագործումը։ Հաջորդը, այդ ամենը մինչ մեր հավաքական վերադարձը, այսինքն հավաքական վերադարձի պահանջ եւս եւ մեր գերիների շուտափույթ վերադարձի ուղղությամբ տարվող աշխատանքներ, հիմնական պահանջները սրանք են եղել միանշանակ, եւ խորհուրդը ժամանակ է տվել պատասխան ստանալու համար։ Իհարկե, մենք բոլորս ակնկալում ենք, կարող է լինել երկու պատասխան, կարող է լինել այո, ենթադրենք, հա, չենք բացառում։ Այոյի դեպքում բնական է արդեն այլ ուղղվածություն կունենանք, եւ կարող է լինել ոչ։ Ոչի դեպքում բնական է, այ ինչպես որ հայտարարել է խորհուրդը, կլինեն արդեն այլ մոտեցումներ, որը բնականաբար որի մասին մենք կխոսենք հիմա դեռևս շուտ է, քանի դեռ պատասխան չենք ստացել։